Աղջուն ձեզ սիրելի քույրեր եղբայրներ սա դանս փառավոր ենք մեր Աստծո անունը փառքը միայն նրան է վերաբերվում սիրելներ որ մենք խոնարհվենք կոտրվենք իրեն առջև Աստված միշտ բարձրանա մեր մեջ մենք չտեսնենք մեր մեջ քարոզությունը երկը փառաբանությունը ծառայություն կատարելը հիվանդին այցելելը Կամ որևիցե մեկին ողորմություն անելը սիրելներ թող լինի մեր ծառայության ոչ թե հպարտությունը հավատարայությունը որ մենք խոնար ծառայի նման ծառայություն ենք Աստծոն եւ անտեսենք բոլոր փառքերը չվերագրենք մեր վրա եւ անտեսենք եւ որովհետեւ այդ փառքերը միայն պատկանում է մեր Աստծոն իրեն որդուն Եվ Սուրբ Հոգուն, որովհետև նրանք մեկ Աստված են, երեք անձից, որ բնակվում են եւ մեզ էլ առաջնորդում են, որպեսզի մեզ տանեն հավիտենական կյանք, նրան լինի փառք, պատիվ, երկրպագություն, Հորը որդուն եւ Սուրբ Հոգուն, շատ գոհանանք Աստծուց, աղոթք երեք ձեզի համար, որ Աստված ձեր միտքը բացի հասկանաք, բոլոր քարոզները ինչ որ քարոզում է, ինչ որ լսում եք դուք։ Ձեր հայացք ուղեք Աստծուն, որպեսզի խոսքի դուռը բացվի ձեզի, դուք հասկանաք, եթե Աստված իրեն իմաստության դուռը չբացե, մենք չենք հասկանա, ուղղակի խոսք ընդունենք ոչ թե հոգու զորության ներգործության ավետարանի ճշմարիտ խոսքը, որ թապանձե մեր հոգու աշխարհը, մենք հասկանանք դրան։ Շատ շնորհակալ ենք Տիրոջի ցիրելներ։ Այսօրվա իմ քարոզության վերնագիրն է. Ինչպես հաղթել անհավատությանը։ Ցիրելներ, բոլոր օրերում, բոլոր դարերի մեջ, բոլոր ստեղծագործության մեջ նույն անհավատությունը եղել է եւ մինչեւ հիմա է շարունակում է հավատացյալների մեջ։ Որ մարդկանց մեջ անհավատությունը ավելի շատ է, քան թե ճշմարիտ հավատքը, որ տանում է մեզի դեպի Քրիստոսին, դեպի անկեղծությանը, դեպի հոգով ճշմարտությունով Աստծուն պաշտելը։ Հալելույա նրան, նան լինի փառք ու պատիվ երկրպագություն, թող Տերը փառավորվի։ Ծննդոտ սիրելներ, երկրորդ գլուխ, կներեք, 12-րդ գլուխ, Մեգիս 4-ը խոսքերը Տերեսավ Աբրահամին Թող քո երկիրդ որը տունը գնա այն երկիրը որն որ ես քեզի պետք է ցուսնեմ ես քեզի հետ պիտի լինեմ ես քեզի պիտի օրնեմ եւ Աբրահամը Լսեց Աստծուն, որ ասաց, քեզի մեծ ազգ պիտի ունեմ, քեզի պիտի օրնեմ, քո անունդ պիտի մեծարեմ, քեզի օրնորները պետք է օրնեմ, անիծողները պետք է անիծեմ։ Եվ Աբրահամը ելավ գնաց, ինչպես Եբրայեցիների թուղթն է շարունակում 11:8-ում գնաց, բայց չգիտեր ուր էր գնում։ Սիրելներ, շատ կարևոր է որ այսօրվա քարոզությունը լսելը մանդրամասը որ խոսելու եմ մենք իրայոց կիսվելու ենք հաղորդակցվելու ենք որովհետև մենք ճշմարտապես հասկանանք այս իրողությունը այս կյանքի խոսքը որ գրված է ավետարանի մեջ սև տարերով բայց ոսկի արտահայտություն է այդ կյանքը գրված է որովհետև մենք կյանքին հաղորդակցվենք Եվ անհավատությունը մեր միջից լիարժեք լիաթոք անետանա Տեր Իսուս Քրիստոսի անունով։ Թող Տերը փառավորվի սիրելիներ։ Ուրեմն ծննդոս 18-րդ գլուխ ես ուղղակի արդահայտություն եմ անելու դու կարող եք կարդալ տունը 9-ից մինչև 15 խոսքը Եվ 17-րդ գլուխ 17 խոսք։ Հրեշտակների ասածը խոստացյալ զավակի Աբրահամի եւ Սարայի դիտաղելու երևնալը
Այսին հրեշտակը երբ որ եկավ Աբրահամին եւ Սարային, նրանք մտածեցին, որ աննարին բան է ասում հրեշտակը. Քեզանից որդի պիտի ծնվի. Սիրելներ, Աբրահամը խիստ ծերածած էր, նույնն է Սարան. Կանանց օրենքների մեջ մեռած էր. Երևույթը նրան ասում էր, որ դու մեռած ես, չես կարող երեխա ունենաս, նույնն էլ Աբրահամին, որ մարմինը չորացած է, հնարավոր չէ երեխա ունենալ. Եվ այդ երևույթը մարդուն տապալել էր, մարդու մեջ կասկածամտություն էր առաջացնել. Միտե ես տարի մետո, երբ որ հրեշտակն ասաց, գալ տարի ես ժամանակ, դու երեխա պետք է ունենաս, որ միշտ Աստված խոստացել էր, ես քու սերունդը ծովի ավազի չափ պետք է օրնեմ, բայց նա մտածում էր, թե ինչով, ինչ ծևի, ես ծերացած մարդ եմ, իմ կինս ամուլ է, Եղիազար ծառա ունեմ մի հատ, միտե Եղիազարով ինձի սերունդ պիտի կոչվի, դա իմ սերունդը չէ, դա Եղիազարի սերունդը կոչվի, բայց Աստված Աբրահամին ասել էր, քուկը պետք է ունենաս Աբրահամ, քուկը հավատա, սիրելներ, եւ հավատքը ինչպես գրված է Եբրայեցիների մեջ, 11 առաջինում հավատքը հուսացած բաների հաստատությունն է եւ չերևեցած բաների ապացույցը։ Նույն եմ կարգնում, հավատքը հուսացած բաների հաստատությունն է, այսին ինչի վրա որ դու հույս ես տնում, եթե քու հույսըդ երկնային է, հույս ես տնում դրա վրա, հաստատում է դա, երբ որ դու չես տեսե, ապացուցում է, որ նոր չես զգում, ապացուցում է, այսօր մենք մեր ուշադրությունը պետք է բևեռենք այս ուղղությամբ, եւ մենք պետք է ունենանք հավատքի բժշկություն, ամեն, ասենք փառավորվի Աստծո անունը, որովհետև նա հավիտյան օրհնյալ է։ Մարկոս ավետարանի 9-րդ գլուխ 21-24 խոսքերը. Քանանացի մեկ ազնավորություն, որ նա կոչվում էր հետանոս, մոտեցավ Քրիստոսին եւ ասաց. Ողորմի ինձի, իմ որդուս, որ չարաչար տանջվում է, խնդրում եմ Հիսուս ջան, ողորմի, եթե կարողություն ունիս, բժշկե։ Հիսուս նրան հարց ուղղեց. Եթե հավատաս, Աստծո փառքը տեսնես։ Հավատացողին ամեն բան կտրվի։ Ասաց Տեր, հավատք ունեմ, բայց Թերի է իմ հավատքը։ Օգնի իմ Թեր հավատությանը, օգնի հավատս բժշկվի։ Այսինքն նա խոստովանվեց, որ նա պետք ունի բժշկության։ Մենք շատ անգամ ասում ենք, հավատում ենք, բայց անհավատության մեջ ենք, մենք մեզի խապում ենք։ Սիրելներ, շատերը գալիս եկեղեցի գնում են, անհավատ գալիս են, անհավատ վերադառնում են։ Եթե քո մեջ անհավատության չարսիր կա, խոստովանվի եղբայրներին, ազատագրվի դրանից, դրանք միայն կարելի ասել, ոզնու նման ծագող առելի գեր հզոր կենտանի է, դա սատանայի պատուն է, որ քու ամբողջ ներքնաշխարը փչացնում է, հավատքը կործանում է, քեզի պետք է հավատքի բժշկություն։ Եվ Քրիստոսը տեսնելով նրա անկեղծությունը, բժշկեց նրա որդուն։ Ինչ եք կարծում, սիրելի քույրեր, եղբայրներ, բժշկությունից հետո այդ ազնվորությունը, որ խնդրել էր օգնի հավատաս ստորանա,
Թերավադությունը սպժեշք է, նա բժշկվավ, թե մնաց նույնը։ Իհարկե բժշկվավ։ Այսօր մենք բոլորս է սիրելներ, մենք դիմենք Աստծուն նույն ձևով։ Սիրելներ, որպեսզի մենք հասկանանք այս տարբերությունը, օգնելու է ամեն թերահավատ, որ Աստծուն թերահավատությունը, թերահավատություն ունի, հավատքով կարողանա կատարելագործել և բժշկություն ստանալ իր մեջ։ Ես խոսելու եմ Հովանու ավետարան 11-րդ գլուխ 1-44-րդ խոսքերը, մինչև դրան անդրադառնալը սիրելներ, ես երկրորդ մասում կանդրադառնամ, այսինքն մի քիչ հետո, մինչև Ղազարոսը, մինչև Ղազարոսի մահ, որ գրված է Ղուկասու ավետարան 10-րդ գլուխ 38-42 խոսքերը, երբ որ Քրիստոսը Բետանիա այցելություն երավ, այցելությունից հետո մայրամը նստած էր Քրիստոսի ոտքերի առաջ, լսում էր Քրիստոսի բերանից ելած այդ կարևոր մարգարիտ խոսքերը, լսում էր, բայց Մարտան խոհանոցում պատրաստություն էր անում, որպեսզի հուրասիրեն Քրիստոսին։ Մենք շատ անգամ մեր ուշադրություն ավելի դարձնում ենք խոհանոցում պատրաստված կամ պատրաստող անձի վրա, որ մեր ներքին աշխարհին ուրախություն է տալու, գերագրելու է մեզ, մենք ավելի ուշադրություն ենք դարձնում նրան, քան թե Աստծո խոսքը լսողին։ Մենք խորը ուշադրություն դարձնենք այս դրվագի վրա, սիրելի եղբայրներ, ավետարանի խոսք խոսողներ, եթե մեկին այցելություն եք անում, եղեք Քրիստոսի նման, ոչ թե ձեր ուշադրություն լինի խոհանոցը, թե ինչ են պատրաստում ձեզի համար, հապա ձեր ուշադրություն լինի լսող հոգիներին, ավելի ուրախացեք, որ նրանք բազմել են ձեր առջև և լսում են ձեր փրկչի Հիսուս Քրիստոսի խոսքը։ Եվ սրա մեջ տարբերություն կա, ես ասելու եմ, ես ընտասկում մենք ծանոթանալու ենք, սիրելներ, մայրամը նստած լսում էր, բայց Մարտան կարծես թե դժգոհություն էր հայտնում, ասում էր վարդապետ, Տեր Հիսուս, խնդրում եմ հանդիմանեմ քրոջը գա սպասավորության մեջ ինձի օգնե, բայց Քրիստոսը հետևյալ խոսքը պատասխանեց. Մարտա, Մարտա, դու շատ բանի մեջ մտահոգ ես, չես հասկանում, ամենագերագույնը ընդրել է մայրամը, որ իր մեջ պիտի չառնվի, այսին ավելի գլխավոր է Աստծո խոսքը լսելը, քան թե ծառայություն անելը, Աստծո խոսքը լսել և ընդունելը, սիրելիներ։ Եվ այսպես, սիրելիներ, վերադառնանք, ուրեմն Հովանու ավետարան 11-րդ գլուխ, ուրեմն, առաջի խոսքից ես ուղղակի ուզում եմ կարդալ, երբ որ ուրեմն 14 խոսքը, երբ որ Քրիստոսը լսեց Ղազարոսի մահվան համար, մեկը մոտեցավ ասաց, որ ձեր բարեկամ Ղազարոսը մեռավ, և Քրիստոսը գիտեր, որ մեռավ, ամենագլխավորը գիտեք ինչն է այստեղ, որ նրանք հասկացան, որ մեռավ, որպեսզի հետագայում Քրիստոսի հերաշքները տեսնելուց նրանց մեջը հավատքը ձևավորվի։ Եվ 17-րդ խոսքում գրված է,
Հիսուսը Եփոն գնաց, արդեն 4 օրվա գերեզմանոցում դրված մեռած էր։ Սկզբնական ժամանակաշրջանում Մարտան նրան դիմավորելու գնաց, երբ որ իմացավ, որ Քրիստոսը գալիս է իրեն նայելով դիմավորելու։ Ուրեմն ասաց Վարդապետ, հոսվո լիներ, եղբայրս չեր մեռնի։ Ասաց, քույի եղբայրդ հարություն կառնի։ Ասաց, Տեր, ես գիտեմ, որ հարության ժամանակ հարություն կառնի։ Բայց ինչ որ դու ասես, նորից կլինի։ Հիսուս ասաց, ես եմ հարությունը և կյանքը, այն որ ինձի հավատա, թե մեռնի է պիտի ապրի։ Սիրելիներ, այս քնքուշ խոսքերը, որ զորություն ունի իր մեջ, պարունակում է մեծ զորություն, յուրականչուրից պետք է իմանալ, հաստատ բռնել այս խոսքը, որովհետև շատ կարևոր է յուրականչուրի հավատքից բժշկվելու համար։ Եթե ոչ, մարդիկ կմնան անավատության մեջ։ Երբ որ Քրիստոսը արդեն սկսեց իրեն ճանապարհը նորից շարունակել, եկավ Մարիամը և Մարիամը ասաց, Տեր, նույնը կրկնեց, եթե հոս լիներ իմ եղբայրս չէր մեռնի, ասաց, քույր, եղբայրդ քնած է, մեռած չէ, հարություն կառնի։ Բայց Մարիամի համար ցնորալի էր այս խոսքերը։ Ասաց, Տեր, ախր իմ եղբայրս հոտած է։ Ասաց, որտեղ եք դրե։ Ասաց, այո, տես, Տեր, վեմափոր գերեզման էր դրված, քարը գլորած էր այդ դռանը։ Ասաց, քարը մեկ կողմ գլորիր։ Ասաց, ոչ, ոչ, Տեր, արդեն հոտած է, Տեր։ Ասաց, ես քեզի չասացի, եթե հավատաս Աստծո փառքը պիտի տեսնես, որ գրված է 43-րդ համարում։ Սիրելիներ, երբ որ քարը գլորեցի մեկում, Քրիստոսի հրաշքը կատարվեց։ Անավատության քարը գլորվեց մեկում, նրանք գլորեցին, մեր գործն է, մեր սրտից անավատության քարը մեկում շարժենք։ Մի թողնիք անավատության քարը ձեր մեջ իրեն գործը կատարե և ասե, հոտած է, անհնար է, չի կենտանանա։ Ես նույնիսկ եմ ասում, հավատքը հուսացած բաների հաստատությունն է, չերևացած բաների ապացույցն է։ Հավատացեք Աստծո խոսքին։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, աղաչում եմ ձեզի, անավատությունը թող չտիրի ձեր ներքաշխարհը, հավատքից բժշկվեք, որպեսզի դուք կարողանաք բժշկություն ունենալով, սիրելիներ, հաղորդակցություն ունենալ կենդանի Աստծո հետ, սա շատ կարևոր է։ Շատերն ասում են, եղբայր ջան, այս հիվանդությունը սոսկալի հիվանդություն է, այս համաճարակը, որ եկել է երկրի վրա, ես նրանց պատասխանում եմ, Աստուծմով ամեն բան հնարավոր է, մերժեք հիվանդությունը, թեպետ հիվանդությունը կարող է քեզ կպնել, հույսդ մի կտրեր, հուսակ են տանի Աստծոն, դիմե նրան, սիրելիներ, բոլոր հիվանդություններն էլ իրենց մեջ ուժի ունի լավ բան, հավատքդ խորանալու համար, հավատքդ բժշկվելու համար, ուշադրությունդ բևեռելու Աստծո խոսքին, որ Հիսուս ասաց,
Եթե հավատաս Աստծո փառքը պիտի տեսնես, ալելույա։ Փառք Տիրոջը սիրելներ, մեզանից շատերը Մարտայու Մայրամի նման միտք ունեն, հավատք ունեն, նույն անհավատությունն է իրենց մեջ տիրում, բայց նրանց բժշկություն է պետք, բժշկություն։ Երևույթի վիճակը կա, սիրելներ, երևույթը միշտ ասում է անհնարին է, տեսնում ես, որովհետև տեսար, որ սա գրիչ է, հավատում ես, որ սա գրիչ է, ինչ որ տեսնում ես աչքերով, հավատում ես, բայց Աստված ասում է, դա հավատ չէ։ Եթե դու աչքերով ես տեսնում, հավատքից դատարում է դա, դա տեսար դու։ Թոմասին հաս ուղեց Քրիստոս, Թոմաս, մի լինի անավատ, եղիր հավատացյալ։ Նույնը վերաբերում է մեզի, որովհետև երևույթը վիճակը ասում էր, ուշ է, մեռած է, հոտած է, երևույթը այդպես է ասում, բայց հավատքը ասում է, միայն հավատա և Աստծո փառքը պիտի տեսնես։ Հիմա որն է տիրում քու ներքնաշխարհը, դու անհանգստացիր դրա համար, քեզի բժշկություն է պետք, սիրելի քույրս, եղբայրս, քեզի ազատագրում է պետք, փառք Տիրոջը, Աստված կարող է քեզի բժշկել, Աստված կարող է քեզի ազատագրել, միայն հավատա և Աստծո փառքը մի տեսնես։ Ուգասո ավետարան 1:37, Աստծո մոտ բնավ անկարելի բան մը կա արդյոք, չկա, որովհետև Աստծո մոտ սիրելն է, որտև ինքն է ստեղծել տեսանելին և անտեսանելին, նրա մոտ ոչ մի անհնարին բան գոյություն չունի։ Դրա համար ծննդոցի մեջ 18-րդ գլուխ 14 խոսքում գրված է, Տիրոջ առջև դժվարին բան մը կա, Աբրահամ, որ դու ասում ես, ես ծերացած եմ, ես մեռած եմ, իմ մարմինս մեռած է, անհնարին է, ես չեմ կարող որդի ունենալ, չկա այդպիսի բան։ Աստված վերցրեց հողը և փչեց, և հողը ձևավորվեց, և կենտանի հոգի եղավ, և մարդը ստեղծված, որի անուն դրեցին Ադամ։ Եթե մարդը կարող է հողից ստեղծվել Աստծո զորությամբ, ինչ կա Աստծո մոտ անկարելին, թող փառավորվի Աստծո անունը։ Ուրեմն Եբրայեցի 11-րդ գլուխ 24-27 խոսքերը, հավատքով Մովսես եւ մեծացավ, չընտունեց Փարավոնի աղջկան որդի կոչվել, ավելի լավ համարեց Աստծո ժողովրդի չարչարվելը, քան թե ժամանակավոր զվարճությունը վայելել Եգիպտոսում, ավելի աղեկ համարեց Աստծո ժողովրդի չարչարվելը, քան թե ժամանակավոր զվարճությունը։ Այսօր մենք ինչ ենք ամենակարևորը համարում մեզի, սիրելիներ, Աբրահամի նման, երբ որ հրեշտակներն եկան, նա չգիտեր ով էր, ուղղակի տեսնում էր, որ նրանք լույս ունեն իրենց վրա, մենք այսօր եղբայրներին, քույրերին տեսնում ենք որպես լույսի մեջ, բայց Աբրահամին, երբ որ հանդիպեցին նրանք, Աբրահամը չթողեց իրենցից անտարբերացնեին, հրավիրեց իրենց տուն, խնդրում եմ կակ մեր տուն, ոտքերը լվացեք, ձեզի խորոդիկներ շինենք, հաց կերեք, հանգստացեք և շարունակեք։ Սիրելն է, ոչ թե անավադությունը մեզի պետք է տիրե, հաբա
Մենք հետևենք Աբրահամի օրինագին, թե Աբրահամի սիրտը ինչով է լեցված, որ Աստծոն հաջելի եղավ։ Նույն օրինակը մենք պետք է ունենանք մեր մեջ։ Յուրականչուրս մեր հավատքը ավելացնելու Ղուկասու ավետարան 15-րդ գլուխ 11-25 խոսքերը։ Ուրեմն սոված վիճակը, սա անարակ որդու պատմությունն է, սոված վիճակը, երբ որ տեսա, որ նա ճանար չունի, որևիցե մեկը չի տալիս իրեն կերակուր, անկամ խոզապա լինելը, խոզ պայող, խոզերին աշխատանք տանող, մշակ ազնավորությանը, չեն թողնում, որպեսզի խոզերի կերակուրից լապից ինքնել օգտվի։ Այստեղ երևույթը և հավատքը, երևույթը խապանեց հավատքը և ցույց տվեց, որ դու մեկ է, տեսնում ես, որ չեն տալիս քեզի։ Էլ ինչ ունես ասելու, ինչ ունես կորցնելու, ելի հորդ կնա։ Եսօր քանիներն են այդպես իրենց միտքը գոտևորում և քայլում են դեպի հորը, հուսահատված վիճակի մեջ են, նրանց մեջը տառապանքը, հոգևոր սովը, տրտմությունն է պատել նրանց ներքնաշխարհը, և նրանք կարծես թե անելանելի վիճակի մեջ են, բայց չեն դիմում Աստծոն։ Դիմեք Աստծուն, ելեք, գնացեք ձեր հորը, ասեք Տեր, ողորմե, անարժան են քեզի որդի կոչվելը, որովհետև մտքի ունայնության մեջ շարժվեցինք և մեր այս քանի տարվա պաշտամունքը, որ քեզի հետ կատարել ենք, պաստորեն դուրս է գալիս, որ մենք մեր ներքնաշխարհում եղել են կապված, ինչպես նախորդ թեմայում ասացի, եղել են կապված, հիմա էլ մեզի ազատագրի Տեր վարսկանների մեկի պես էր։ Սիրելն է շատ կարևոր է, որպեսզի մենք այսօր մենք դիմենք Աստծուն, գոն է Աստծուն գալու, ինչպես Եբրայեցիների 12-րդ գլուխ 12-13 համարներում է ասում, ուստի թուլծած ձեր կեր, տկար ոտքեր, և դողջոտուն տունկեր հաստատեք, ձեր ոտքերին շիտակ ճանապարհներ որոնելով, այն որ կաղը չխոտորվի, այն նամանավան բժշվի։ Եսօր շատ հավատացյալներ կաղում են հավատքի մեջ, կաղում են և միշտ իրենց հենակը, որը մենք ասում ենք կաստիլ կամ փայտ, ձեռնապայտ, այդ փայտի վրա են ենված, այսինքն այդ փայտը անավատության փայտն է, որ մենք հենվել ենք դրա մայր կաղում ենք, մի կոմ շպրտիր այդ հենակը, հավատքով քայլիր Աստծո առաջ, անավատությունը հաղթահարելով Տեր Իսուս Քրիստոսի անունից, փառավորվի նրա անունը։ Հավատքը լսվող և դատարկվող է, սիրելիներ, կարող է լսվել մարդու մեջ հավատքը, երբ որ դու Աստծո խոսքի վրա մտածում ես, երբ որ դու արդեն ձերս ես մնում Աստծո խոսքի վրա մտածելը, դատարկվում է։ Մի թողնիր հավատքը կանգ առնի քո մեջ, դու վազիր քո առջևի դրված ասպարեզի ընտասկը Հիսուսին նայելով, Եբրայեցիներ 12-րդ խոսք, այլապես Ղուկասու ավետարան 17-րդ գլուխ 5-րդ խոսքը, առաքյալները ասեցին տիրոջը, մեր հավատքը ավելացուր Տեր,
Հիսուս է ասած. Եթե մանանեխի հադիկի չափ հավատք ունենաք, այդ հավատքը շուտով մեծար է դառնալու։ Այսինքն այն մանանեխի հադիկը կա մեր մեջ, բայց մենք չենք ճերում, խնանք չենք տանում, դրա համար էլ չի աճում մեր մեջ։ Սիրելիներ, Մարգոս Ավետարան 11:22-ում գրված է. Աստծո վրա հավատք ունեցեք։ Նորից եմ ասում, Աստծո վրա հավատք ունեցեք։ Որովհետև Եբրայեցիների թուղթը 11:6-ում առանց հավատքի աննար է Աստծուն հաջողել լինել։ Եթե մեր մեջ հավատքը հաստատուն չէ, մենք հաջելի չենք Աստծուն։ Սա հարթի լուծումն է, սիրելիներ։ Ուրեմն, ձեր մի ձգեք այն վստահությունը, որ մեծ վարսկի հատուցում ունի, ձեզի պետք է համբերություն, որպեսզի Աստծո կամքը ընելով խոստումները վայելեք։ Եբրայեցի 10:35-36 Մենք չկործնենք մեր միջից անհավատությունը, եւ միշտ մենք քայլենք հավատքի մեջ, սիրելիներ։ Հակոբոս 1:6-7 Միայն թե հավատքով թող կընտրեն եւ չեր մտեն, որովհետեւ երկու միտք ունեցող մարդը անհաստատ է իրեն բոլոր ճանապարհների մեջ։ Նա չմտածե թե տիրոջից բանը կառնե, երկմիտ մարդը անհաստատ է։ Եթե մենք կասկածամտություն ունենք մեր մեջ, դարը նախանձու հակարագություն կա, ճշմարդությունը սուտ մի անեք, այդ ճշմարդությունը երկինքից իջած չէ, երկրավոր է, շնչավոր է, դիվական է։ Այսինքն մենք պետք է հակարակ կենանք դրան, որովհետև սիրելիներ, անհավատությունները պատճառներ ունեն։ Առաջին, որ մարդու մեջ գտնվում է չար սիրտ, չար սիրտ, որ գրված է Եբրայեցի 3:12 Նայեցեք եղբայրներ, քույրեր, չլինի թե ձեր մեջ անհավատության չար սիրտ լինի, եւ պատերազմեք կենդանի Աստծո դեմ։ Այսինքն մեզ ինչ է պետք։ Մեզի պետք է, որպեսզի սիրելիներ, մենք մեր ուշադրությունը բևեռենք Աստծո խոսքին։ 14-ում գրված է, քանի որ մենք Քրիստոսի մասնագից հաղորդիտ է, այն հավատարմության սկիզբը մինչև վերջ պինդ բռնենք։ Երկրորդ, աշխարհի հետ կապակցությունը կամ բարեկամությունը, դրանք էլ են մարդուն խապանում, եթե մենք աշխարհի հետ բարեկամություն ենք անում, խնամություն ենք անում աշխարհի հետ։ Խնամություն անել գիտեք ինչն է։ Խնամություն սա ամուսնական կտրի խնամությունը չէ, կամ բարեկամությունը։ Աշխարհի մարմնավոր ցանկություններին ենք հարաբերվում, մտքի, սրդի, կամքի, հարստության, պարտքի, ամուսնության, կարելի ասել մարմնի բոլոր կիրքերի եւ ապականությունների, դրանք մեզի հերեցնում են, դրանք կապվածություն են աշխարհին, մենք բարեկամ ենք, մարմնին գերի ենք։ Մատթեոս Ավետարան 7:13 Միայն մեկ ճանապարհ կա, որ մենք դրանից ազատվենք, նեղ դուռը ներս մտնել։ Եվ որ մենք նեղ դռով ենք քայլում, մենք հաղթարում ենք բոլոր անհավատությունը եւ չար սիրտը, կապանքները, մարմնի ցանկությունները, անօրինությունները մենք տապալում ենք Հիսուս Քրիստոսի անունից։ Դրա համար Հակոբոսի մեջ գրված է 4-րդ գլուխ 4-րդ խոսքում,
Ուրեմն շնացողները չեք գիտե որ աշխարհի սերը Աստծո մոտ թշնամություն է, այն որ ուզում է աշխարհին բարեկամ լինել։ Ինք իրեն Աստծուն թշնամիկ են է։ Երրորդ Ավետարանի լույսի պակասությունը հոգիների մեջ, ավետարանի լույսը, եթե մեկ ավետարանով չի զբաղում, չի կարտում, չի մտածում, չի պարապում, գիտությունը նրան չի տրված, չի բացված, չի խնդրում տիրոջ երեսը, դա էլ է մարմնի ցանկություններին հաջորդում, որ քու ներսն աշխարհը զբաղված է աշխարհի ցանկություններով։ Որովհետև գրված է Երկրորդ Կորինթացի 4-րդ գլուխ 4-րդ խոսք. Այս աշխարհի աստվածը անհավատների միտքը կուրացրեց, որպեսզի ավետարանի փառած լույսը նրանց սրտերի մեջ չտագի։ Դա է պատճառը։ Սատանան միշտ մտածում է և միշտ կարծես թե արտում վիճակի մեջ է և սպասում է այն օգում, որ մի փոքր ինչ Սայտագի կամ կասկածամտություն ունենա, ինքը սկսե դրանով գործել։ Տեղմիկ տակ, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, Եսայի մարգարության 48:6-12 խոսքերում ասում է. Ես ձեզի ասկի ետքը, նոր ու ծածուկ բաներ պիտի գիտցնեմ, որոնք դու չգիտես, կսե Տերը։ Ոչ լսել ես, ոչ է գիտես, ես իմ անունիս համար բարություն պիտի ինեմ քեզի, պիտի չհետաձգեմ, ու իմ փառքիս համար քեզի պետք է համբիրեմ, կսե Տերը, որպեսզի քեզ չկորցնեմ։ Ինչ հրաշալի է, որ Աստված այդքան բանից հետո մեզի միջամտում է, այ ես քեզի մաքրեցի ոչ թե ինչպես արծաթը, ես նեղության հալոսքի մեջ փորձեցի քեզի, ասիկա ինձի համար արեցի, կսե Տերը։ Նա միայն այս անում է իրեն փառքի համար, իրեն անունի համար, որովհետև Քրիստոսը երբ որ եկավ աշխարհ 8:12-ում է գրված Հովաննու ավետարան, ես աշխարհին լույս եկա, Ամո այն, որ իմ հետևեն գուկա, խավարի մեջ պիտի չքայլե կենաս լույսը պետե ունենա։ Քրիստոսը եկել է աշխարհի մեջ որպես լույս, այդ լույսը պայիք ու սրդի մեջ, սիրելի քույրս, եղբայրս։ Եսայի մարգարության 60-րդ գլուխ առաջի 2-րդ խոսքում ասում է. «Ելի լուսավորվի, քանզի քու լույսը եկել է, և տիրոջ փառքն է մեր վրա ծագե»։ Որովհետև խավարը երկիր է, մարախուղը ազգերը պիտի ծածկե, բայց քու վրա Տերը պիտի ծագի, ալելույա նրան, փառավորվի նրա անունը։ 4-րդ Կասկածամտությունը Տերի հավատքը և անհավատությունն է, մարդուն խանգարում նաև։ Ղուկասու ավետարան 7:18-29 խոսք։ Հովանեսը և իր աշակերտներին, որ Քրիստոսին ուղարկեց, սիրելիներ, այս թեմայի շուրջ երկու կարևոր նշանակություններ կան, ինչի համար Հովանես Մկրտիչը իրեն աշակերտներին ուղեց Քրիստոսին։ Առաջին, Քրիստոսը Հովանես Մկրտիչը, եղբայրներ այսպես են ասում, ես էլ եմ նույն մտքին, բայց այդ միտքը կարող է և այսպես ենք մենք մտածում, կարող է և սխալվենք էլ այդ մտքով, որտեղ Հովանեսը խրգեց և ասաց, դու ես այն Քրիստոսը, որ գալու էր, թե ուրիշին սպասենք։ Որովհետև Հովաննու 1:33-ում
Ասում է նայ որ ինձ ուղարկես, նա ինձ ասաց, ում վրա տեսնիս։ Աղավնու նման եկած սուր փոքին, նա իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ։ Կամ մեկ 29-ում Հովանու ավետարան։ Քրիստոսը գալու ժամանակը Հովանեսը գլուխը շրջեց հետև, տեսավ Հիսուսին և ասաց, սա է Աստծո քառը, որ աշխարհի մեղքը պիտի վերցնե։ Նա ուներ, չէ՞, տեղեկություն Աստծո կողմից, որտև նա մարգար էր։ Նա մանավանդ Քրիստոսը նա համար ասեց, ճշմարիտ, ճշմարիտ կսեմ ձեզի, կանանց ծնվազների մեջ, Հովանես Մկրտիչից մեծը չկա։ Նույնը եմ կրկնում, Հովանես Մկրտիչից մեծը չկա կանանց ծնվազների մեջ, բայց երկնքի արքայության մեջ ամենափոքրը Հովանես Մկրտիչից մեծ է։ Գիտեք սա ինչ է, ինչ է նշանակում։ Որովհետև Հովանես Մկրտիչը հին ուխտի մարգար էր, նա եկել էր, նա, այսինքն Հովանես Մկրտիչը որ ծնվավ, նրա անունը փոխեցին Հովանես Մկրտիչ, բայց նա եկել էր Եղիայի հոգիով, ինչպես Մաղաքյայի 4-րդ գլխի վերջի համարում է գրված, որ ես ձեզի կղրգեմ Եղիա մարգարեն։ Մեկ ազնավորություն կա ամբողջ տեղավորության մեջ, որ հոգին երկու ազնավորության մեջ եկավ։ Հին ուխտի մարգարեր, նա օրենքով էր դաստիրակված։ Բայց երկինքի արքայությունը համարվում է Քրիստոսի այրունով։ Երկրի վրա ամենափոքրը, որ Քրիստոսի այրնով գնված եւ կարժանանա երկինքի արկայությունից, կարժանա երկինքի արկայություն, Հովանես Մկրտիչից շատ մեծ է, որտեւ նա ունի Քրիստոսի այրունը, ալելույա ասենք, Փարտիրոջը, ասված փառավորվի, դրա համար սիրելներ, Երեմիա Մարգարյան 32:27-ում ասում է, Երեմիա Մարգարյան 32:27, ես եմ Եհովան, ամեն մարմնի ասվածը, միտե ինձի դժվարին բան մկա, չկա, որովհետև սիրելներ, Հովանես Մկրտիչի մոտ նաև կա երկրորդ կարևոր միտքը, որ հիմա քիչ հետո ասելու եմ, անիկա է Հովանես Մկրտիչը, որ եկել էր Սաղեմում մկրտություն էր անում, որ նա իմ ձայնս լսեց և ինձի ճանաչում է։ Հետևյալ օրը, ինչպես ասացի, որ տեսավ Քրիստոսին գալուց, ասաց, սա է Աստծո քառը։ Երկրորդ, Հովանեսը ուզում էր Հիսուսին հիշեցներ, որ ես բանդի մեջ եմ, ինչ ես մտածում, ես չեմ կարծում, որ դու մոռացած լինես, որովհետև դու Աստված ես։ Հիսուսը պարզապես նրան պատասխանեց, գնացեք ասեք Հովանես Մկրտիչին, կույրերը տեսնում են, աղքատներին ավետարան է քարոզում, կաղերն է քայլում են,
Գիտեք ինչ է սա այս բացադրությունը։ Քրիստոսը ախր այնպես շատ հետարքիր ձևով էր խոսում, չէր ուզում որևիցե մեկը տրտմեր, չէր ուզում որ որևիցե մեկը կասկած ունենար իրեն վրա կամ տկարանար իրեն նայելով։ Կարող էր ասել Հովհաննես Մկրտիչ, քու մեսիական աշխատանքը ավարտված է, դու էլ այլևս գործ չունես, ինչ որ պետք էր անելու արեցիր։ Դու ասացիր, ես եկել եմ նրա շավրիները շտկելու, եկա շտկեցիր, ես էլ եկել եմ հորդանան մկրտվել եմ, այլևս դու ծառայություն չունիս, ես քո աշակերտներին արդեն հասկացրել եմ, նրանց ասել եմ, որ կաղերը քայլում են, գույները տեսնում են, որպեսզի նրանց հայացքը ուղղվի ինձի, կան ինձի միանամ, դու այլևս ծառայություն չունիս։ Հովհաննեսն է շատ աշակերտներ ուներ, սիրելն է այս ամենը, մենք պետք է հասկանանք ճշմարտությամբ, թե ինչ ժամանակի մեջ ինչ է լինելու, սիրելներ, եկել է մի ժամանակ, որպեսզի մեր հավատքը վերականգնվի, մենք ազատագրվենք կասկածներից և երկմտություններից, և մենք ուշադրությունները դարձնենք, սիրելներ, ամենակարող Աստծո վրա։ Ես շատ կարևոր բան եմ ասելու, մենք ուշադիր լսենք, մենք ապրում ենք վերջի ժամանակները, վերջի վարգյանները, Քրիստոսի գալուսն ենք սպասում, նեղությունները, դժվարությունները և համաճարակները շարունակվելու են երկրի վրա, ավելի սաստկանալու են։ Որևիցե մեկը չի պատճառում, որ նա կարող է հիվանդանալ կամ չի հիվանդանալ, ինչպիսին է քո հավատքը կամ կարող է հավատքնել, չօգնի քեզ, հիվանդանալու ես, որպեսզի քու բոլոր ուշադրությունը ավելի կենտրոնացնես Աստծո վրա և Աստված բժշկելու է, մի վախենար, որովհետև առաջի Կորինթացիներ 15:50-ում գրված է, մենք բոլորս էլ պետք է ննջենք, մեր լեզվով ասած մեռնենք և բոլորս էլ պիտի փոխվենք։ Այստեղ ամենակարևորը ինչ է, որ եթե մենք մարմնի և հոգու տարանջատում լինի, երկրորդ կանգի շարունակությունը լինի ուրախության մեջ, ոչ թե դժոխքում։ Սիրելն է դրա համար, այս նեղության ժամանակաշրջանում, ինչպես մենք կարդում ենք Մատթեոս Ավետարան 24-րդ գլուխ, որ աշակերտները շատ հարցեր տվեցին Տեր, երբ պիտի գա և ինչ նշաններ պետք է լինի, Քրիստոսը նրանց ասեց, նեղությունները, դժվարությունները գալու են ամենը, այդ թեման ես քարոզել եմ, որ մեր հավատքը պետք է օրի-օր ավելի զորանա և մեր ուշադրությունը դարձնենք գերգինքի արկայություն, մենք իրավունք չենք ունենա խանութ մտնելու, առնելու կամ ծախելու, նրանք ովքեր ունին թույլատրություն պետության կողմից շուտով հոգևորների ճանապարհը նեղանալու է, բայց մի վախենակ, վստահ եղեք Աստծո վրա, որտեղ Հիսուսը ասաց, որը գրված է Հովհաննու Ավետարան 14-րդ գլուխ 12 խոսքում, այն որ ինձի կհավատա և այն նշանները, որ հրաշները ես կատարեցի, ինեն ավելի մեծ նշաններ ու հրաշներ պիտի ունենա, կսեզ Զորաստերը։ Այդ նշանները, հրաշները ինչի մեջ են տեսնելու մենք, մենք իրավունք չունինք առնելու և ծախելու մեզի պետություն արգիրելու է շուտով, բայց եթե որևիցե մեկի տունը մի կտոր չորացած հաց կա,
ժողովուրդը։ Կամ ինչ որ ուտելու պրոդուկտ կա։ Սնունդ։ Մենք տա վերցնելու ենք։ Օրնելու ենք։ Աստծո անունից։ Աստված օրնելու այդ նկանակ, այդ փոքր հացը, այդ սնունդը։ Մենք ամեն օր եւ ոչ թե չորացած ձևով ենք ուտելու, թարմ ձևով։ Աստված երկին կբացեց մանանա ուղարկեց։ Սիրելիներ, մեծ հրաշքներ եւ զորություններ այդ ժամանակ պիտի սկսվի, մի հուսահատվեք։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, թե ինչ պիտի ուտենք, ինչ պիտի խմենք։ Աստված ձեզի պիտի տա։ Աստված գիտե ձեր պետ եղածը։ Մատեոս 6:8 է գրված, ուշադրությունները դարձրեք կենդանի Աստծուն։ Մենք պետք է բարձրացնենք, Աստված պետք է օրհնի, մենք պետք է ուտենք, կշտանանք եւ հաջորդ օրն է պահենք, որպեսզի հաջորդ օրն էլ նույնը օրհնենք, նորից ուտենք, կշտանանք այդպես մինչեւ հափշտակություն, ալելույա։ Փառք Տիրոջը, ուրախանում եք քույրեր, եղբայրներ, ինչ հրաշալի է Փառք Տիրոջը։ Տիրոջի ծորությունը չավ, Փառք Տիրոջը, որ Աստված նույնն է երեկ այսօր, Համիդյան, նրա ձեռքը չի կարճացե։ Նա կարող է ձեռքը երկտնել քու վրային վրա և կերակրել մեզի զորացնել մեր հավատքը, ալելույա, նրան, Փառք Տիրոջը, սիրելիներ։ Սիրելիներ, հայտնության մեջ երեկում գրված Երանի անոր, որ կկարտա և կլսի այս մարգարության խոսքերը և կկատարե, որովհետև շուտով ես կուկամ։ Եվ ամեն աշխ ինձ պիտի տեսնի, 7-րդ համարում գրված է, ես եմ ալֆան և օմեգան, սկիզբ եմ և վերջը, որ է, ուր է, որ պիտի գար ամենակալ Աստված։ Սիրելիներ, համբերությամբ պետք է սպասենք, Աստված կարող է մեզի տարբեր միջոցներով կերակրել, հրաշքների և զորությունների միջոցով։ Հույսերդ մի դրեք ձեր բարեկամների վրա, պետության վրա, հուսադության վրա մի դրեք, որովհետև հայտնության մեջ գրված է 21:6-ում, նրանք ովքեր հոգևոր ծառավ են, ես նրանց ծրիպ պիտի տամ կենաց ծառիպ աղբյուրեն, այն որ հաղթե ամեն բան պետք է ժառանգի, ես անոր Աստված պիտի լամ, անիկա ինձի որդի, տղակներ, աղջիկներ պիտի լամ, կսե ամենակալ Տերը։ Հայտնության 2:7 խոսք, ով որ ականջ ունի թող լսե, հոգին ինչ կսե եկեղեցիներին, Տերը փառավորվի, սիրելի քույրեր, եղբայրներ, Տերը զորացնե մեր հավատքը, որպեսզի մեր հավատքը կենտրոնացած լինի իրեն խոսքի վրա։ Եվ մեր հույսը դնենք կենդանի Աստծո վրա, որ Աստված կարող է իրեն ընտրյալ զավակներին անտես չանել և կերակրել մինչև իրեն գալուստը, միայն թե մեր հույսն ու ապավենը լինի Աստված։ Դուք միացեք երկնային հորը աղոտքի միջոցով, Սուրբ Օգու ձեռքով։ Եվ ձեր հույսերը դրեք կենդանի Աստծո վրա, որովհետև նա միայն Աստվածը իրեն լինի փառք, պատիվ, երկրպագություն, Հավիդյանս Հավիդենից, ամեն։